Բարև բոլորին, ես այսօր ձեզ ցույց կտամ, թե ինչպես հիշողությունը մաքրել հեռախոսի առանց ծրագրեր և նկարներ ջնջելու։ Մենք առաջին հերթին, եթե ունեք Telegram, մտնում ենք Telegram։ Telegram-ի cache-ը մեզնից տանում է 3-ից 5 գիգաբայթ մինչև cache։ Մենք մտնում ենք հետո settings, данные и память, հետո մտնում ենք data usage։ Տեսեք, ես այստեղ ունեմ 11 գիգաբայթ cache։ Ջնջելու համար մտնում ենք այստեղ, получено ֆայլը կամ отправлено ֆայլը, իսկ եթե ուզում եք ամբողջը ջնջել, սեղմում եք reset statistics ու նա ամբողջովին զրոյանում է։ Ինձնից նա քչացրեց 11 գիգաբայթ հիշողություն։ Հետո մտնում ենք WhatsApp։ Սեղմում ենք վերևի աջ կողմի երեք գծիկների վրա։ Հետո настройки։ Իջնում ենք մի քիչ ներքև, այստեղ գտնում ենք данные и хранилище։ Управление хранилищем, այստեղ կա, ինձ մոտ քիչ է, որովհետև ես շատ չեմ օգտագործում WhatsApp-ը։ Այստեղ իմ մոտ 39 մեգաբայթն է ընդամենը։ Մաքրելու համար մտնում ենք չաթը, հետո մի վայրկյան, управление скачанного контента, եթե այստեղ կա, անպայման ջնջում ենք, հետո մտնում ենք այստեղ, выключить таймер в чатах, այստեղից դուք կարող եք ջնջել։ Հետո կանալ, մտնում եք կանալը և սրանք ամբողջովին ջնջում եք։ Սրանք ձեզնից տանում են շատ մեգաբայթներ։ Չեն հասնում գիգաբայթի, բայց հնարավոր է ևս։ Վերջ, այստեղից դուրս ենք գալիս, հետո կարող ենք մտնել TikTok։ TikTok-ում մեզ շատ են տանում, մենք նաև այստեղ ունենք ծրագրեր։ Նաև հիշողությունը քչացնելու համար մենք մտնում ենք настройка, настройка։ Այստեղից մենք ընտրում ենք Այստեղից մենք ընտրում ենք, իջնում ենք ամենաներքևը, մի քիչ բարձրանում ենք վերև, обслуживание устройств։ Մտնում ենք այստեղ, оптимизировать։ Նա ստուգում է հեռախոսի մեջ բոլոր խնդիրները, իմ մոտ նորմալ է, отлично։ Հետո կարող ենք մտնել хранилище, հետո այնտեղ սեղմել развернуть։ Իմ մոտ նաև մի քիչ որ ներքև եք իջնում, կա корзина։ Մտնում ենք корзина։ Ելնելով 40 ֆայլը։ Այստեղից ջնջում ենք բոլոր այն բաները, որը մենք ջնջել ենք և հետո հայտնվել է այստեղ։ Այստեղից նույնպես ջնջում ենք։ Սա չի տանի ձեր հեռախոսից ինչ-որ մի բան, որովհետև դուք սա շուտ ջնջել եք և չեք ջնջել աղբամանից։ Դրա համար մտնում ենք այստեղ և ջնջում ենք։ Դա տանում է հավելյալ հիշողություն։ Նաև մտնում ենք приложение և այստեղ սեղմում размер, նայում թե որ ծրագիրը քանի գիգաբայթ հիշողություն է տանում, մտնում ենք տվյալ ծրագրի վրա, հետո մտնում ենք хранилище, ես միշտ մաքրում եմ, դրա համար իմ մոտ քիչ է, և սեղմում ենք очистить кэш։ Նա չի տանում ոչ մի ավելորդ հիշողություն այդ խաղի մեջից կամ որևէ ծրագրի միջից, ուղղակի մաքրում է նրա միջի աղբը։ Օրինակ, այստեղ մի փոքր շատ է, ու եթե անեք բոլոր ծրագրերը, ձեզ մոտ կավելանա մի 3-ից 4 գիգաբայթ ավել հիշողություն։ Այսքանն էր, ցտեսություն։ Դրեք լայքերը և բաժանորդագրվեք ալիքին։